Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սեպասիայի Հալիսկեդին մեջ 3 երեխա չորահեղձ եղած է։ Այսօր Մոնտե Մելքոնյանի հիշադակի օրն է։ Հայաստանի Հանրապետության մեջ արդագարգթրության ժամկետը երկարացեկվեց մինչև հուլիսի 13-ը։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարվածներու թիվը անցավ 15,000-ը, մեկ օրվա ընթացքին 612 նոր թեպ գրանցվել է։ Գերոնական ազատություններու մասին զեկույցի ժամանակ Թուրքիան հայտնվել է քննադատություններու թիրախը։ Փողոքի զանգվածային ցույցեր Բեյրութի մեջ։ Թրախտի թարբասը ֆիլմը առաջին անգամ կներկայացվի Կանի վիրտուալ կինոշուկային։ Արևմտյան Հայաստանի Սեպասիանի անկին մեջ զովանալու համար Հալիսկեդը մտած 3 երեխաները որոշ ժամանակ անց դեսաթաշտ են անհետացել են։ Կեդը մտած 3 երեխաները, ովքեր լողալ չէին, քիդեր որոշ ժամանակ անց սկսած են հուսահատշարժումներ անել։ Ծնողները, նկատելով երեխաներուն բացակայություն, անմիջապես ահազանգել են համապատասխան մարմիններուն։ Ոստիկանության, առողջապահության և արտակարգ իրավիճակներու կառավարման խումբերը հասել են թեփքի վայրը։ Մոտ 2 ժամ տևած որոնողական աշխատանք են ետք փրկարար խումբերը քեդի հատակին հայտնաբերել են անոնց անշուն մարմինները։ Հայտնի է, որ երեխաները շրջան եկել են այնտեղ իրենց ընտանիքներով հետ, որոնք սեզոնային հողագործ աշխատողներ են։ Հունիսի 12-ին Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, Արցախյան պատերազմի գործուն մասնակից, հրամանատար, Հայաստանի Հանրապետության բանակի փոխգնդաբեթ, ՀԱՀԿ-ի բնախկին անդամ, Լիբանանի քաղաքացիական պատերազմի գործուն մասնակից Մոնտե Մելքոնյանի հիշատակի օրն է։ Մոնտե Չարլզի Մելքոնյանը ծնած է 1957 թվականի նոյեմբեր 25-ին Կալիֆոռնիա Վիսելիա քաղաքին մեջ։ Հայերու թեմ գդարված ցեղասպանութեն են փրկված և Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ հանքրվանած հայ ընտանիք են ներս։ 20 տարեկանին ընդունվել է Կալիֆոռնիա Բերկլի համալսարան և ավարտել է զան գրկնագիտի դիտողոսով, ստանալով հնագիտության և ասիական պատմության մասնակետի վկայականներ։ Համալսարանեն ներս ուսանելու ընթացքին հիմներ է հայ ուսանողական միությունը։ 1978 թվականին ընդունվել է Օքսֆորդի համալսարան, սակայն չի ավարտած ու մեկներել Լիբանան քաղաքացիական պատերազմի ժամանակ մասնակցելով Բեյրութի հայկական թաղամասի պաշտպանական գրիվներուն։ 1980 թվականի մայիսին Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի գլխավոր ռազմական մարզիչ։ 1985-ի նոյեմբեր 27-ին Փարիզի մեջ ցերպակալվել է գեղաց անցնակիր ու բայտուցիկ նյութեր ունենալու մեղադրանքով և բանդարգվել է մինչև 1989 թվական։ 1990 թվականի հոկտեմբերին զինվորագրվել է Արցախի պաշտպանության։ 1992-ին եղած է Մարդունի պաշտպանական շրջանի հրամանատար։ Անոր ղեկավարությամբ Մարդունին դարձավ Արցախի ամենապաշտպանված և ամենամարդունակ շրջանը։ Մոնտենը սպանվեցավ 1993 թվականի հունիսի 12-ին Ախտամի շրջանի Մարզիլի գյուղի մատույցներուն վրա։ Այդ մասին որոշում ընդունվեցավ կառավարությունն հունիսի 12-ի արտահերտ նիստի ժամանակ։ Արտարաթադության նախարար Ռուստամ Պատասյանը նշեց, թե որոշում կայացավ արտակարգթրությունը երկարացեկվելու մինչև 2020 թվականի հուլիսի 13-ը ժամը 5-ին ներառյալ։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակի հիվանդության հետևանքով առաջացած արտակարգ իրավիճակը կշարունակե սպառնալ բնակչության կյանքին ու առողջությանը և կարող է հանգեցնել անցանց կենսագործունեության բնականոն պայմաններու խախտման։ 2020 թվականի մարտի 16-ին արտակարգթրություն հայտարարելու համար հիմք ծառայած հանգամանքները թերևս չեն վերացած, որու մասին կվկայեն մասնավորապես հունիսի 12-ի թրությամբ հաստատված կորոնավարակի հիվանդության թեպքերը, ինչպես նաև այն, որ Հայաստանի Հանրապետության մեջ վարակի հետակադարձումը և վարակի թեպքերու թիվի աճը կշարունակվին սպառնալ մարդկանց կյանքին ու առողջությանը, ըսված է որոշման մեջ։ Հայաստանի մեջ հունիսի 12-ին ժամը 11-ի թրությամբ կորոնավարակով ախտահարված 612 նոր թեպ գրանցվել է։ Այս մասին կհայտնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ հունիսի 12-ին հաստատվել է կորոնավարակի 15,281 թեպք, ընդհանուր փորձաքննության թիվը կգազմի 77,656, փաստացի այս պահին կփուժվի 9,298 անձ, վերջին տվյալները բապակինվել է 5,639 անձ։ Ընդհանուր առմամբ 258 ախտահարյալ մահացել է, նախորդ օր արձանագրվել է մահվան 4 թեպք, երբ ախտահարյալներում մոտ հաստատվել է կորոնավարակը, սակայն մահը հասել է այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի թեպքերու ընդհանուր թիվը կգազմի 86։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետկարտուղարությունը հրապարակել է 2019-ի համար գրոնական ազատություններու մասին միջազգային զեկույցը, ինչպես կփոխանցի Արմենի հաբերը զեկույցին Թուրքիայի վերապերյալ բաժինը նշված է, որ այդ երկրի մեջ կխախտվին ոչ մուսլմաններու իրավունքները ու ներկայացուցած են տարբեր առանձին օրինակներ։ Մասնավորապես խոսվել է հակասեմականության, օրեօրավելցող ձավալներու, ալիևիներու աղոթատեղիներուն, օրինական կարգավիճակ չի դրամատրվելու, Կոստանդուպոլիսի պատմական կենտրոնին գտնվող Բյուզանդական Սուրբ Սոֆիայի դաջարը
դադարանի գարկավիճակեն զերկելու ու մզգիթի վերածելու նախաձեռնություններով։ Պոլիսի հայոց պատրիարքի ընդրություններով միջամտելու եւ այլ նյութերու մասին։ Զեկույցին Թուրքիայի ոչ մուսուլմաններու թիվերը ներկայացված է հետևյալ կերպ. Ուղափար հայ քրիստոնյաներ 90,000, կաթոլիկներ 25,000, հրեա 16,000, ասորի ուղափարներ 25,000, ռուս ուղափարներ 15,000. Զեկույցին կհիշադակվի նաև Թուրքիա մեջ հերարցակվող կրոնական հաղորդումներեն մեկը ուղիղ եթերի ժամանակ հաղորդավարի կողմէ Արթուր անունով քրիստոնյա հայ անչափահաս տղային առանց ծնողներու համաձայնության համոզելու մեթոդով մուսուլմանացնելու մասին։ Այս միջադեպը կհամարվի Լոզանի պայմանագրի ակնհայտ խախտում։ Բեյրութի գետրոնի փանակնու ոստիկանությունը փողոքի զանգվածային ցույցերը դադարեցնելու նպատակով արցունքապետ գազ և ներդակ կիրառել են, գհաղորդե դասը։ Նշված է, որ ցուցարարները քարերի և բայթուցիկներ ներդրեն զինվորներուն վրա, որոշ հատվածներ ցուցարարները կոտրել են բանկերու և մասնավոր գրասենյակներու ցուցափեղկերը։ Լիբանանի Տրիպոլի քաղաքին մեջտեղի ունեցած փախումներու հետևանքով առնվազն 8 մարդ վիրավորվել է։ Ոստիկանությունը արցունքապետ գազ և մահակներ օգտագործել է ցուցարարներու թեմ, որոնք փորձեր են գրավել Լիբանանի գետրոնական բանկի շենքը։ Ցուցարարները գեսկիշերին փակել են երկրի Հիսուսի և հարավի գտնվող քրետե փոլոր մեծ մայրուղիները։ Լիբանանի մեջ անկարգությունները նոր թափ կստանան ասկային արժույթի կդրուկարժե զրկման հետևանքով։ Արմատներով արցախցի կինոռեժիսոր Ջիվան Ավետիսյանի «Թրախտի դարպասը» ֆիլմը հունիսին Կաննի վիրտուալ կինոշուկային առաջին անգամ կներկայացվի քնորթներուն և Փարադոնի ծրագրավորողներուն, ֆիլմի ֆրանսիական վաճառքի կորձակալ MPM Premium-ի միջոցով։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասել է ֆիլմի ռեժիսորը, նշելով, որ MPM Premium-ը Կաննի վիրտուալ կինոշուկային մեջ պիտի իրականացնի ֆիլմի երկու ցուցադրություն՝ հունիսի 22-ին և 23-ին։ Ինչպես բոլոր դարիներուն այս տարի էլ Կաննի կինոշուկայի մեջ ներկա պիտի գտնվին կինո արտադրողներ, դիստրիբյուտորներ ամբողջ աշխարհեն, միայն թե օնլայն դարբերակով։ «Թրախտի դարպասը» ֆիլմի համաշխարհային վաճառքի կորձակալ MPM Premium-ը, որու հետ համացանակի ռեստորակրեր ենք մոտ 10 օր առաջ, մեզ հետ միասին պիտի աշխատի ֆիլմի առաջխաղացման աշխատանքներու ուղղությամբ։ Քանի որ մեր նպատակն է քաղարվեստական բարձրարժեք ֆիլմերու միջոցով աշխարհին ներկայացնել արցախյան հագամարտության մասին ճշմարտացի տեղեկություններ, ուստի ամենամեծ հաջողությունը մեզ համար գլլա այն, որ վաճառքի կորձակալի միջոցով գտնվին դիստրիբյուտորներ ֆիլմը ամբողջ աշխարհով դարաձելու համար, մասնավորապես ասել է Ջիվան Ավետիսյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Լիլիթ Թանելյանի կատարողությամբ «Ցնիկ եղեմնիկ եկերը» ստեղծագործությունը։ Այս առավոտյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։